այդ մեր ժողովրդի համար, մեր բնության եւ էկոհամակարգի համար։ Թույլատվությունը տալիս են նույնիսկ տնտեսական հաշվարկիչ կատարելով դրա արդյունավետությունը որքան է։ Միգուցե 1-2 համար դա շահութաբեր է, բայց որքան են կորցնում ընդհանուր տնտեսությունը, որքան հողեր են դուրս գալի ռոպման համակարգից, ինչպիսի բաղադրության ջուր է հասնում վերջնական։ Մենք ռոմանց հետ եղել ենք Արագածի վրա կառուցած հեքերը եւ ուսումնասիրել, եւ վերևում մաքուր ջուրը մեր պապերը երբ այդտեղ տեղավորվել են, ապրել են, տեսել են ներքևում ջուրը մաքուր է, որ կարելի է ջուրը խմել, ոռոգել, ցանել եւ վեր կստանալ։ Ցանկացած մի հեկտարի վրա հավանաբար 1-2 մարդ է աշխատում, եթե մի 100 հեկտար մենք անում ենք շրջանառությունից, 300-400 մարդ մենք զրկում ենք աշխատանքից, իսկ ուրիշ աշխատանք գյուղերում այդ մարդիկ չունեն։ Իսկ ցանկացած փոքր հեկում կարող է աշխատել առնվազն 8-10, 12 մարդ ցածր աշխատավարձով, պատկերացեք, տնտեսական նույնիսկ շահավետություն չկա, բայց մարդիկ լաբիրինտ են անում եւ պարզապես կառուցում են հեկտերը գերշահույթ ստանալու համար։ Առավել եւս, եւ հանրապետությունը էլեկտրաէներգիայի անհրաժեշտություն պահանջ չունի, եղած էլեկտրաէներգիան չի կարողանում վաճառել։ Պարզապես մեր բոլոր հզորությունները չեն օգտագործում, ճիշտ է։ Մոտ 60-70%-ն են օգտվում, մնացածը ոչ վաճառելու տեղ ունեն, ոչ էլ օգտագործելու։ Մենք դրա անհրաժեշտություններ պարզապես չունենք, եւ պարզապես ինչ որ բիզնես է կատարում կամ միտումնավոր պարզապես աղջո ոչնչացնում են մեր երկու համակարգը միջազգային այդ կառույցները, միգուցե ստացել են պատվեր նման ձևով վերաբերվելու այս փոքր երկրի հետ, վերածեցինք աղբանոցի հանքարդյունաբերության եւ այլն, չփոխենք պարզապես թեման։ Կարծում եմ փոքր հեկերի հետ կապված խնդիրները շատ մեծ են, եւ առանց թե դրանց դեմ իրոք պայքարել դնարավել եւ իզե դրա առաջությունը չկա, ոչ մի համեն քյուրատություն չի տալի։ Բոլոր փաստաթղթերը, որոնք դրվում ներկայացում են բանկ, բանկն էլ գիտի, բոլորը գիտեն, բոլորը կեղծ են։ Ասել ենք այդտեղ արդեն ռոպման համակարգերն են ապամոնտաժը տանում հետ կառուցում։ Ջուրը մեջից դատարկում, ստիպում են դատարանով, որ համայնքապետը հրաժարվի, գողանու տրուբ խողովակը տանում հետ են կարոզում, ասել են դրան արդեն։